Ողջույն հարգելի բարեկամներ, ուրեմն ասել էի, որ Հայաստանում ընտրացուցակներում կա 2,600,000 մոտավորապես մարդ, բայց Ռուսաստանում ապրող, միայն Ռուսաստանում ապրող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների թիվը 1 միլիոնից ավել է, ինչքան գիտեմ 1,200,000 Ընտրությունները կազմակերպում է մի կազմակերպություն, կենտրոնական ընտրական հանձնաժողով, որի գլխին կանգնած է Նիկոլի Վահագն Հովակիմյանը և Սերժի Արմեն Սմբատյանը, ահա այն, ինչ պետք է իմանալ ընտրությունների մասին։ Ես ուղղակի վստահ եմ, որ մասնակից ուժերի ճնշող մեծամասնությունների առաջին տասնյակում ցուցակների լցված են ազգային անվտանգության ծառայության գործակալները, ահա այն, ինչ պետք է իմանալ այս ընտրությունների մասին։ Նախընտրական կամպանիայի ընթացքում բազմաթիվ անգամներ բարձրաձայնել եմ այն հարցը, որ Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին Նիկոլ Փաշինյանի բարձր հովանու ներքո տեղի է ունեցել մի պետական մասշտաբի այլանդակություն։ Հովիկ Աբրահամյանի հետ աֆիլիացված կազմակերպությունը այնքան է քերել, այնքան է փորել Արաքսի հովիտը, որ գետը փոխել է, փոփոխության է ենթարկվել գետի հունը, իսկ հայ-թուրքական սահմանը անցնում է Արաքս գետով և հսկայական տարածքներ են անցել Թուրքիայի Հանրապետությանը։ Թուրքիային անցած տարածքները մոտավորապես 400 հեկտար է և նախընտրական կամպանիայի ընթացքում որևէ մեկը Փաշինյան Նիկոլից պատասխան չի պահանջում, իմիջիալոց ես պիտի ասեմ, որ մենք նաև ունենք հիմա դեռ գործում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի այս սազվը գործում է։ Այս հարցի վերաբերյալ պիտի քննարկումներ տեղի ունենային, պիտի լսումներ տեղի ունենային, Փաշինյան Նիկոլի կաշին բարի փոխաբերական իմաստով պիտի քերտեին պարլամենտում այս այլանդակության համար։ Եվ նաև Հովիկ Աբրահամյանը վաղուց պիտի ձերբակալված լիներ։ Բացարձակ լռություն է, նախընտրական կամպանիա է, բացարձակ լռություն է, Սամվել Կարապետյանը իր կերամիկական բերանը բացում է, ասում է 300 ադրբեջանցի վաղը պիտի գա, Կարապետյան Սամվել, բայց այլանդակության մասին ինչու չես խոսում, կարող է ջղայնանա Սերժը, հա? Այն անձնավորությունը, հարգելի բարեկամներ, այն մարդիկ, այն մանկլավիկները, ովքեր առավոտից երեկո խոսում են թուրքերի և ադրբեջանցիների գալուց և մի բառ անգամ չեն ասում այն ամենի մասին, ինչ իրականացրել են հայերը Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում, նրանք լիցեմեր սրիկաներ են նրանք։ Այն, ինչ պետք է իմանալ նախընտրական կամպանիայի մասին և այն, ինչ պետք է իմանալ ընտրությունների մասին։ 400 հեկտար տարածք անցել է, մոտավորապես 400 հեկտար, ես նախնական գրել է 200-ից ավել, բայց պարզվում է մոտ 400 հեկտար անցել է Թուրքիային։ Ինչու, որովհետև Փաշինյան Նիկոլը փալաս է, Փաշինյան Նիկոլը հանցագործ է և երկրում Հովիկ Աբրահամյանի պեսները, Սերժի պեսները իրականացնում են այսպիսի այլանդակություն։ Եվ այդ այլանդակությունը տեղի է ունենում պարլամենտի վերահսկողության ներքո։ Կառավարությունը գտնվում է պարլամենտի վերահսկողության ներքո։ Ոչ մի դաշնակ մաշնակ հանկարծ վաղը մյուս օրը չհելնի ասի, մենք չգիտեինք, մենք նոր ենք իմացել և այսպես շարունակ։ Հայրենասիրությունը դաշնակները սարքել են լավ բիզնես, հարգելի բարեկամներ,
ուլտրա ազգայնականները հայրենասիրությունը սարքել են լավ բիզնես, իրենք ողջ իրենց ուշադրությունը իրենց լրատվականներով ուղղում են այն ամենին, այն այլանդակություններին, որը տեղի է ունենում Հայաստանի սահմանի արևելյան երկայնքով, բայց ուշադրություն չեն դարձնում արևմուտքին, ինչու, որովհետև արևմուտքում տեղի ունեցողը ուղիղ կապ ունի Հովիկ Աբրահամյանի հետ։ Ուրեմն երեք չառաջ օրը տեղի են ունենում նախընտրական բանավեճեր։ Իմիջայց այդ 400 թիվը շատ սիմվոլիկ է, որովհետև հարավ-արևելյան սահմանի մոտ էլ Սև լրջի հատվածներում մոտավորապես մի տարի է արդեն, շուտով մեկ տարին կլրանա, ինչ խոսում եմ նրա մասին, որ կան հատվածներ, որտեղ հայ դիրքապահը հասնում է իր ծառայության վայր, անցնելով ադրբեջանական զննության միջով, եւ այդ հատվածներում կա մոտավորապես 400 հայ, այսինքն Ավինյան Տիգրանը բանակից փախած ուն ճակատին գրված է Psorias $15,000 պավեստկա է բաժանել տալիս որպես քաղաքապետ եւ որոշ հայ տղամարդկանց որոնց մեջ կարող ես լինել վաղը հենց դու ուղարկում են ուղիղ ադրբեջանական գերություն խոսվում է այս ամենի մասին արդեն մոտավորապես 1 տարի առաջին անգամ երբ ես սրա մասին խոսեցի այս վիդեոն նայել է 200,000 մարդ 200,000-ից ավել Իմիջայց Հովիկ Աբրահամյանի իրականացրած այդ այլանդակության վերաբերյալ վերջին պոստս էլի կարդացել է 200,000-ից արդեն ավել մարդ Եվ այս ամենը էլի պարլամենտի վերահսկողության ներքո եւ այս ամենը էլի շրջանցվում է նախընտրական կամպանիայի ընթացքում վերջերս ինձ ինգերես մի փոքրիկ վիդեո էր ուղարկել որտեղ Դավիթ Անանյանը որ մի փոքր այսպես ակնարկ է անում եւ ասում է որ քաղաքացիներից է իմացել Դավիթ Անանյան հոդու Սատիկ Սեյրանյանը չես քաղաքացիներից ես իմացել այս այլանդակության մասին հա Դուք հարգելի բարեկամներ, դուք ես մի անգամ ասել եմ դուք փոքրիկ ժուլիկներ եք եւ դուրս եք եկել ձեր ժուլիկությունով ուզում եք մրցել Նիկոլ Փաշինյանի հետ հասկանում եք փոքրիկ ժուլիկը չի կարող միջազգային մասշտաբի հանցագործի հետ միջազգային մասշտաբի ավանտյուրիստի հետ մրցել ժուլիկության մեջ հիմա նախընտրական բանավեճեր են տեղի ունենում հարգելի բարեկամներ նախընտրական բանավեճեր են տեղի ունենում եւ մի փոքրիկ դրվագի եմ ուզում անդրադառնալ որտեղ Արարատ Միրզոյանը ինչ որ մարդկանց տարբեր մարդկանց մեղադրում է որ այդ մարդիկ իրենց հետ են աշխատել հետո դուրս են եկել կառավարությունից որ այս որոշ մարդիկ մի քանի անգամ բան են փոխել այնտեղ Լիպարիտյան ինչ-որ մեկը կա ասում է մեզ հետ է իր աշխատում հետո դուրս եկար սկսեց իր քննադատել Կարպիս Փաշոյանի մասին է ինչ որ բաներ ասում մեզ հետ է իր աշխատում դուրս եկար սկսեց իր քննադատել այնտեղ Արամ Վարդևանյանին է ասում մի քանի տարվա ընթացքում 7-8 ճամբար էս փոխել Եվ սա ասում եմ մեկը, ես չեմ ուզում ոչ Արամ Վարդևանյանին պաշտպանել, ոչ Կարպիս Փաշոյանին, Արամ Վարդևանյանի պեսները եղել են հայել լինելու են։ Այս մարդիկ քաղաքականությունը օգտագործում են, այս մարդկանց համար քաղաքականությունը գաղափարազուրկ մի գործողություն է, գործընթաց է, դրա համար իրանք կարող են մեկ լինել Սերժի թիմում, մեկ լինել Սերժի թշնամի Ռոբերտ Քոչարյանի թիմում, հետո էլի վերադառնալ Սերժի թիմ, մարդիկ փող են աշխատում։ Բայց երբ որ այս մարդիկ ճամբար են փոխում, հարգելի բարեկամներ, հազարավոր մարդիկ չեն զոհվում։ Իսկ այս պրետենզիան ներկայացնում է մեկը, իդեմս Արարատ Միրզոյանի, ով ազգային անվտանգության ծառայության գործակալ լինելով հանդերձ Հայաստանի Հանրապետությունում հեղափոխություն է իրականացրել եւ երեք որևէ մեկը, ինչքան գիտեմ, ես ամբողջությամբ չեմ նայել, բայց շատ կզարմանամ, եթե իմանամ, որ որևէ մեկը Արարատ Միրզոյանի դեմը դրել է իր ազգային անվտանգության ծառայության գործակալ լինելու հանգամանքը։ Գիտեք ինչու։
որովհետև պայմանավորվածություն կա, որովհետև կա հստակ պայմանավորվածություն, որ այս խնդիրը, այս այլանդակությունը, այս սկանդալը Արարատ Միրզոյանի դեմը պիտի չդնես։ Եվ այս թեման չի քննարկվել նաև պարլամենտում։ Նաև ամբողջ աշխարհում այսպիսի բան չկա, որ ռեժիմին ծառայող գործակալները հեղափոխություն անեն այն ռեժիմի դեմ, ում կողմից հավաքը գրված են եղել, ում ծառայել են, ում ենթարկվել են Արարատ Միրզոյան, սրան նրան անսկզբունքայնության մեջ մեղադրող քո օպերա 2018 թվականին թույլ տվել էր, որ դու հեղափոխություններ անում Սերժիկի դեմ։ Թույլ տվել էր, թե չէր տվել։ Իմիջայլոց այս հարցը պետք է տալ նաև Միքայել Մինասյանին, ով իշխան գիտեմ Հայաստանի Հանրապետությունում է հիմա։ Ինչու հրապարակեցիր միայն Արարատ Միրզոյանի գործը եւ ինչու այդ պահին։ Շուտ հրապարակիր Միքայել Մինասյան։ Շուտ։ Եվ Արարատ Միրզոյանը այսպիսի կենսագրություն ունեցող մեկը այնքան է աշխուժացել, այնքան է արխային, դա ընդդիմության շնորհիվ, որ կարողանում է սրան նրան մեղադրել անսկզբունքայնության մեջ։ Միրզոյան Արարատ եւ Կարպիս Փաշոյանը ըստ քեզ թիմից դուրս է գալիս եւ ձեզ է քննադատում կամ այն մեկը կամ այն մյուսը։ Դրանից մարդիկ չեն զոհվում։ Բայց երբ դու սրիկա ուլտրաազգայնական լոզունգներով գալիս ես իշխանության եւ մինչեւ նոյեմբերի 9-ը Արցախը Հայաստանն է եւ վերջ գորալով մարդկանց ուղարկում եք սպանդի ու հետո ասում եք Արցախը Ադրբեջան է, փոխում եք կտրուկ ձեր համոզմունք, այդ քաղաքականության պատճառով մի սերունդ վերացել է, հասկանում ես։ Մի սերունդ քո համոզմունքները եւ քո գաղափարները փոխվելու պատճառով մի սերունդ է վերացել եւ նաեւ այդ սերունդը ճանաչվել է օկուպանտ խուժան եւ սա քրեական հանցագործություն է, հարգելի բարեկամներ։ Սա ուղիղ քրեական հանցագործություն է եւ այն մարդիկ, ովքեր իրականացրել են սա, պիտի կանգնեն դատարանի ու դատաստանի առաջ եւ այն մարդիկ, ելի եմ ասում, ովքեր այս գործերից չեն խոսում։ Բայց առավոտից երեկո ինչ-որ արհեստական բանականությամբ ինչ-որ հիմար վիդեոներ են տարածում, վաղը ադրբեջանցիները կգան, մանկապարտեզում տեղ չկա Սաֆարովների երեխաներն են, այն մարդիկ, ովքեր սա են կազմակերպում, Սամվել Կարապետյան, իրենք կազմակերպում են, իրենց կեղտոտ փողերով կազմակերպում են դավադրություն ընդդեմ հայ ազգի, եւ իրենք լիցեմեր ավարտված սրիկաներ են, այս ամենները խոսում են ու բացում են իրենց կերամիկական կեղտոտ բերանները։ Ինչ եք ուզում դուք այս ժողովրդից, լավ ինչ եք տվել։ Ինչ պիտի անի 300,000 ադրբեջանցին, որը չի արել Հովիկ Աբրահամյանը։ Հետաքրքիր է Սամվել Կարապետյան, ինչ պիտի անի։ Ինչ պիտի անի 300,000 ադրբեջանցին, որը չի արել Սերժ Սարգսյանը։ Ինչ պիտի անի 300,000 ադրբեջանցին, որը չի արել Նիկոլն ու Արարատը, ինչ պիտի անեն։ Նրանք պիտի գան, Նիկոլի ու Սերժի մոտ պիտի դասընթացներ անցնեն, թե ինչպես ոչնչացնեն այս ազգին, թե ինչպես ստեղծեն հարմար պայմաններ արտագաղթի համար, որ միլիոնավոր մարդիկ իրենց հանապազորյա հացը վաստակեն դրսերում, թե ինչպես Հայաստանը դարձնեն Արցախ։ Արցախի լուծարումից հարյուրավոր հայեր միլիոնավոր դոլարներ են շահել բառի բուն իմաստով։ Արցախի լուծարումով միլիոնավոր հայեր, ներողություն եմ խնդրում, հարյուրավոր ընտանիքներ, եթե ոչ հազարավոր, միլիոնավոր դոլարներ են կպցրել, ահա ադրբեջանցիները պիտի գան եւ պիտի մաստեր կլաս դուք ցույց տաք, թե ինչպես կարելի է պետությունը նախ լուծարել որպես կոոպերատիվ եւ դրանից կպցնել այդքան գումար։ Բազմաթիվ ընտանիքներ են եղել, հարգելի բարեկամներ, ովքեր էթնիկ զտումից, այդ կազմակերպված դավադրությունից, էթնիկ զտումից առաջ Արցախում իրենց բնակարանները, խոսքը վերաբերում է ջոչերին, իրենց տները
միլիոնավոր դոլարներ վաճառել են Արցախի հանրապետ, միլիոնավոր դոլարներով վաճառել են Արցախի հանրապետությանը, բազմաթիվ մարդիկ են եղել, Վանեցյան Արտուր, խնամիտ քանի միլիոն դոլարով է իր տունը ծախել Արցախի հանրապետությանը, որը պիտի օրեր հետո լուծարվեր, քանի միլիոն դոլարով է Կարեն Սարգսյանը վաճառել իր տունը, ու քանի 100 Կարեն Սարգսյաններ են եղել, ովքեր եստաներն են վաճառել Արցախին, ովքեր վարկեր են ունեցել, որը ջրվել է, ովքեր փոխառություններ են ունեցել, որը ջրվել է մարտի 1-ի արգելի բարեկամներ, մարտի 1-ի հանցագործների փոխառությունները, վարկերը հեչ է արել մի մարդ, ով 18 տարի հարսնիկ տուն, մերել տուն խոսում է մարտի 1-ի մերելների մասին։ Եվ այս ամենը, այս ընթացքում պիտի դառնար թիվ 1 քննարկման թևան, թիվ 1, այլ բանի մասին պիտի չխոսային, միայն ու միայն սրա մասին։ Եվ ոչ, պատրաստվում են Սամվել Կարապետյանը, Գագիկ Ծառուկյանը, Նիկոլ Փաշինյանը շատ լավ գիտեր, թե ինչ ձևով պիտի նախընտրական կամպանիան անցկացնեն այս երկու անձինք։ Դրա համար թույլ տվեց կամ կազմակերպվեց, որպեսզի այս անձինք դառնան իր գլխավոր հակառակորդները, որ ընտրություններից այդ օրվանից առաջ սկսեն տարածել այդ վիդեո տեսաձայնագրությունները, թե ինչպես են գործում իրենց ոճի մեջ, բացելով փողի տրցակները։ Շատ լավ գիտեր Նիկոլ Փաշինյանը ինքը։ Ես կարծում եմ, որ դուք էլ եք գիտենալով հանդերձ մտել այս խաղի մեջ։ Եվ նաև Նիկոլ Փաշինյանը, որպեսզի կարողանար վաճառել կամ այսպես ասենք իմպլեմենտացնել խաղաղության կեղծ թեզը, նրան պետք էր այդ դաշնակ մաշնակները որպես գաղափարական հակառակորդ։ Դա էլ արեց, այսինքն այս 3 ուժերի ֆոնին կեղծ հեղափոխություն իրականացրած տարիներով ԱԱՑ-ի վերահսկողության տակ գործած, բայց ընդդիմադիր գործունեություն ծավալած ուլտրա ազգայնական հարգելի բարեկամներ, ոչ մի թիզական հռետորաբանությամբ իշխանության բերվածը, հետո Արարատ Միրզոյանի նման խաղաղասեր, թուրքերը գիտեք ինչ են ասում են ադրբեջանցիները, ասում են դուք ձեր կարծիքը փոխել եք, ոչ թե որովհետև խելքի եք եկել, այդ դուք ձեր կարծիքը Նիկոլ Փաշինյան, սա թուրք բլոգերներն են գրում, Արարատ Միրզոյան, դուք ձեր կարծիքը փոխել եք, դուք ձեր համոզմունքները փոխել եք, որովհետև թուրք զինվորը քացով խփել է ձեր ռեխին, դրա համար եք փոխել, եւ իրենք ճիշտ են ասում, ձեր հետ կապված իրենք ճիշտ են ասում, եւ այս մեկը, ով պատճառ է հանդիսացել պատերազմի, ով ամեն ինչ արել է, որ պատերազմը չավարտվի, Արմեն Դարփինյանն ասում է, ռուսները չկանգնեցրեցին պատերազմը, պիտի կանգնեցնեն Արմեն Դարփինյան, հոկտեմբերի 10-ի հրադադարի մասին լսած կաս, հոկտեմբերի 10-ի մասին, այդ որ խելացի խոսում ես, լսած կաս, ով է խախտել հոկտեմբերի 10-ի հրադադարը, այսինքն պատերազմ հրահրած, Ջեյհուն Բայրամովն ասում է, ինքը լավ էր տրամադրված, հետո ասում է Ալիևի մոտ եկավ, ասաց, я не могу решить этот вопрос. Меня убьют. Եվ որպեսզի քեզ չսպանեին, Փաշինյան Նիկոլ, դու սպանել տվեցիր մի ողջ սերունդ եւ ամեն ինչ արեցիր, հրահրեցիր ու ամեն ինչ արեցիր, որ պատերազմը չավարտվի։ Հիմա նույնիսկ ցուցակները չես հրապարակում զոհված տղաների։ Եվ այն բոլոր մարդկանց, այդ թվում զոհված տղաներին դու, ովքեր ծառայել են եւ զոհվել են, ճանաչել ես օկուպանտ խուժան։ Մարդ, ով հարգելի բարեկամներ, հեչ է արել ռազմաքաղաքական Հայաստանի եւ Արցախի ռազմաքաղաքական էլիտայի ջոչերի այդ հանցագործների վարկերը, պարտքերը այսօր շանս է ձեռք բերել, հասկանում եք, խենթանալ կարելի է, գժվել կարելի է, երրորդ անգամ
Երրորդ անգամ վերընտրվելու գիտեք ինչի համար, որովհետև այս բոլոր հարցերը, որ պիտի դառնային քննության առարկա, այս բոլոր հարցերը, որի մասին պիտի խոսային հանրայինից մինչև պարլամենտ, այս հարցերի մասին համարյա բացարձակ լռություն է։ Ու դուրս կգա վաղը մյուս օր մեկը կասի գնացեք ընտրության, որպեսզի ադրբեջանցիները չեկան եւ այսպես շարունակ։ Ու անպայման կբացի իր կերամիկական ժպիտը։ Լսեք, այս ամենը ավարտվելու է միանշանակ։ Այս ամենը մի օր ավարտվելու է։ Դուք չեք կարող, այսպես տարիներ շարունակ տասնամյակներով խաբելու մոլորեսնել այս ժողովրդին։ Դուք չեք չի ստացվի տասնամյակներով դուք պահեք տուն հայ ազգի բանով այդ հայ ազգի հաշվին։ Հայ ազգի հաշվին տուն պահեք, ուրիշների ծխերի հաշվին տուն պահեք, ուրիշների առողջության հաշվին տուն պահեք, ուրիշների կյանքի հաշվին տուն պահեք, չի ստացվելու։ Սա մի օր ավարտվելու է, ես ասում եմ, մի օր ներքին գործերի նախարարը մտնելու է ազգային եմ ասում, պետական հեռուստաընկերություն, պատկան ձեռը, եւ այս թեմաների մասին արդեն դոկումենտներով է խոսելու եւ դուք հիմա կլսեք ասում եք խոսա դե հետևանք չկա եւ այդ խոսքը չավարտված ձեր շլինքներից բռնելու են լսում եք այդ խոսքը դեռ չավարտված ձեր շլինքներից բռնելու են գցեն ձեր համապատասխան տեղերը մի քիչ էլ բարբաջեք ուրախացեք բան արեք կեղծեք պղծեք խափեք Միջև գա ձեր համապատասխան, ինչպես ասում է, ժամանակը, ես ձեր տիրոջ մերը։